sazunem im cerchi. Sorel, sorella, canjarek im yerki. Jaga urta. Sorpater im ierkri, iesim ierkou telem arum im verki. Shava urtar erneri chab kotsuri, ies vaikari shunche marlo. Ասում եմ, որ նա իր կամքի ուժով զորեղ է այս ջրվեժից։ Ասում եմ, որ նրա խելքը վճիտ է այս ջրերից։ Այս ջրվեժը կանաչազարդում է Բագուշատի հովիտները։ Բայց ասում եմ, որ նա իր իմաստությամբ կարող է կանաչազարդել անապատները։ Ում մասին է խոսքը, Տաշուխ։ Լենին Փաշայի։ Նա Փաշա չէ։ Ապա ով է նա։ Նա Լենին, Վլադիմիր Իլյիչ Լենինը։ Լենինն ուզում է խորտակել ճորտերի և տերերի անիծյալ աշխարը։ Լենինն ուզում է, որ մեծ գետերի ջրերը երկեն լեռնահովիտներում։ Լենինն ապստամբության է կոչում Հայաստանի զավակներին։ Նա ուզում է վերափոխել աշխարը։ Հասկացար։ Անգինն կեր իմ սազնգում, ես հետ եմ ես երկել վշտով, որ կյանքը մեր ծավերով էլի, իմ սազնգուն ազնիվ ընկեր, որ կյանքը մեր ծավերով էլի, իմ սազնգուն ազնիվ ընկեր. Մեր հին երկրին նորոր բացվեց, հյուսիս երկրից շողաց արև, արևն այդ վար Լենին է մեծ, երկրին մեր հին արև.
Նայր, դաշնակների ուղեկալը։ Ես նրանց երկով կխապեմ, կգնաս դեպի ձախ, այնտեղ մի կացան կա, զգուշ եղիր։ Ուր ես գնում։ Ուր եմ գնում, ուր աչքս կտրի, ամեն սրտի մեջ երկը տեղ ունի։ Որ այդպես եմ մի բան երկի մեզ համար։ Մարալի պես ման ես գալիս, որ սրդից պաղացնեմ անիս, կես տեսնողին համես տալիս, անտարից պաղացնեմ անիս, արի արի ինձ մոտեցի, կրծիս թեքվի հանգստացի, ազիզ ազիզ կես կպահեմ, աննման աղավնյակ, Անուշա խոսողակ, երկրային Արուսյակ լելել, աննման աղավնյակ, երկրային Արուսյակ լելել։ Մամ եմ ուզում հայր Սուրբ մոմ տուր։ Չէ, կսել չէ, մեծը տուր։ Ավելի մեծը։ Այն մեկը։ Մեծը են հաստը, հա։ Ինչ ես վախերում, հա, հենց հետը հար Սուրբ, տուր, մի վախերա, տուր։ Այս փող եք տալիս չէ, այ հենց հաստը։ Արմեն, ավելի մեծը ջոկի, մեծ մեղքի համար մեծ մոմ է պետք։ Բարձրալի կամ քով նախասահմանված Սուրբ Տիրամորդ աճարում ոցված մեր սպարապետը, Հայոց լավագույն զավակներին կառաջնորդի ընդեմ խրովարարների։ Հաստանում պարոն գնդապետ, այսպիսի դիմակահանդեսները ձեզ չէին օգնում։ Ամենայն դեպս, պարոն մայոր, այս ամենը մեծ տպավորություն է թողնում։ Փառահեղը, հանդիսավոր, խնկարկություն և բազում մարդիկ։ Եվ բազում բոլշևիկներ թիկունքում, կարմիրները ճեղկել են ճակատը, այո, լավ խնկարկությունը։ Բարձրյալի շնորհած իշխանությամբ ես քեզ օծում եմ, Սպարապետ, երթվիր այս սրբազան սրով լինել հավատարիմ մարդիկ Քրիստոսի զորած։ Երթվում եմ քեզ, Սուրբ Աստվածածին, երթվում եմ քեզ, Սուրբ Հայր, երթվում եմ ձեզ, Հայ ժողովրդի սերուցք և բարձանք, երթվում եմ այս սրբազան սրով իմ քրիստոնյա բարեկամների և Զանգեզուրի քաջավանց զավակների հետ միասին, գրվել մինչև արյանս վերջին կաթիլը, գրվել հանուն հաղթանակի, հանուն ու մեր Սուրբ
Շրջապատել տաճարը։ Տղեր, հիմա ես ես ցույց կտամ, թե ինչպես ոցեցի սպարապետի։ Ասո տված իշխանությամբ այս սրբազան սուրը հանձնում եմ քեզ երդվիր։ Երդվում եմ ավերված Հայաստանով։ Նրա ժողովրդի արյունով և հրդեհված գյուղերով, երդվում եմ կեղծիքով, դավաճանությամբ և անգլիական փամփուշտով, Հայաստանը մաքրել բանվորներից և գյուղացիներից։ Սուտես ասում արմե։ Դավաճանեցիր մեզ։ Բոլշևիկ։ Հենց այդ ժամանակ երկնքից սպիտակ աղավնիների չան, ով գրաճանաչը թող մոտ գա։ Հայեր, կատաղած թշնամին Արնախում գազանի նման բուն է դրել Զանգեզուրի սրտում։ Մեր սիրելի, մեր բազմաչարչար հայրենիքի քաջարի զավակները պետք է համախմբվեն համայն աշխատավորության ազատարար կարմիր դրոշի շուրջը։ Հնարում ես, էտպես չի գրված։ Չես հավատում, Սամսոն, վերցրու ինքդ կարդա։ Կեղծիքով, դավաճանությամբ և անգլիական փամփուշտով դաշ։ Ոնցե, համոզվեցիր, Ադրբեջանից գալիս է հերոսական կարմիր բանակը։ Դաշտակցականների զորահավաքը ծախողեք, զենք վերցրեք, քաշվեք լեռները։ Մի լսեք կուլակներին, գնակիցի ետևին։ Ասա, մեր տները վարեցին, շենուարը կրակի մեջ է, մարդիկ փախչում են զորավակից։ Հավաքվեք կարմիր չարափի մոտ, դրեք գրացին։ Դարձան, ես հավազակների խրատի է։ Աչտից վրա։ Ազնար։ Մակիչ, որդի։ Ուշասար, Սակոջան, Մակիչը արդեն զորահավաք կատարեց ու պրծավ։ Մակիչի տունը վարել։ Վարել բոլոր պարտիզանների տները։ Երեք տղաս քեզ են բաշխում, Սակո, և թող անիցվի նա, ում թիկունքին գնդակ կպչի։ Մարդը տուր է։
Բան տարկել։ Արել գրահ հրամանատարությունը զարմացած է, որ դուք չկարողացաք կարգ հաստատել ձեր հարկի տակ։ Ես խնդրում եմ պարոն մինիստրին պատասխանել իմ մի քանի հարցերին։ Խնդրեմ, պարոն մայոր։ Հայտնի է պարոն մինիստրին, որ կարմիրները ճեղկել են ճակատը։ Դա, պարոն մայոր, ստրատեգիական զորախաղ է, դա մենք կատարել ենք կարմիրներին օղակելու նպատակով։ Զարմանալի ստրատեգիա, պատերազմների պատմության մեջ դեռևս չլսված։ Հուսով եմ, պարոն մինիստրը տեղյակ է, որ Զանգեզուր է ժամանել Հայաստանի Կոմկուսի կենտկոմի անդամ Հակոբյանը։ Կարծում եմ, որ այդ լուրը արժանը հավատ չէ, ինձ ոչինչ չեն զեկուցել։ Իսկ ես թույլ եմ տալի զեկուցել պարոն մինիստրին, որ Վերջերս Շենուարում, Բազարչայում և Հալիձորում շատ վատ է գնում զորահավաքը, մեծ դժգոհություն կա, և ես ենթադրում եմ, որ պարոն Հակոբյանը Զանգեզուր է եկել հենց այդ գյուղերով։ Հիմա կպարզեմ։ Գնդապետ Մարկովին։ Դուք տեղյակ եք, որ Զանգեզուրը ժամանել ինչ-որ Հակոբյան։ Ամենևին, պարոն սպարապետ։ Տեսնում եք, պարոն մայոր, ձեր տեղեկությունը այնքան էլ հավաստի չէ, այլապես հակահետախուզությունը կիմանար։ Բայց ես խոստանում եմ ձեզ, որ… Դուք խոստանում եք։ Կառավարությանը, որին ես ներկայացնում եմ, դուք խոստացել էիք դեռ մեկ տարի առաջ Հայաստան ազատագրել բոլշևիկներից, մինչդեռ խայտառակ ձևով փախակ Երևանից։ Պարոն մայոր… Հանձնարարեք գնդապետին ստուգելու իմ տեղեկությունը։ Սամվելին… Այդ սրիկան որտեղից է տեղեկություններ քաղում։ Հակահետախուզությունը վատ է աշխատում, գնդապետ, սովորեք նրանից։ Ինչ կասեք։ Ինչպես դուք հրամայել եք, պարոն սպարապետ, ես գործարար կերպով մասնակցում եմ ընդհատակյա կոմիտեի աշխատանքներին։ Իսկ ձեզ չեն կասկացում։
կապ պաշտպանում եք այն աղջկա հետ, ինչպես էր անունը? Ազնար. Այո, այո, Ազնար. Իսկ գործդ ինչպես է գնում? Սիրում ենք. Հրաշալի է. Դա ուղղակի հրաշալի է. Դուք կարող եք իմանալ պարտիզանների պլանները. Դուք պետք է ստույգ իմանաք, թե որ կիրճով է անցնելու նրանց զորքը. Պարտիզաններին հարկավոր է ետ պահել այդ կիրճից. Մենք առանց կրվի կհանձնենք նախ Շնուար, ապա Խնձորեսկ և մյուս գյուղերը, թևավորված հաշողությամբ նրանք կմոտենան Գորիսին, այնուհետև կիրճում ոչնչացնելով կարմիրների հիմնական ուժերը, մենք հեշտությամբ կջարջախենք պարտիզաններին, Իսկ դուք չեք կարծում ձեր այդ պայծառափայլություն, պարոն Սպարապետ, որ պարտիզանները թիկունքում ապստամբություն կբարձրացնեն? Դա ձեր բնակավառն է, գնդապետ. Շապետը դժգո է ձեր աշխատանքից, պարոն Մարկով. Ով է այդ Հակոբյանը, ինչու է նա հայտնվել? Ասում են, որ նա զորեղ մարդ է, բոլշևիկ. Բոլշևիկներից պետք է սովորել, իսկ դուք հաշվի չեք առնում այդ. Երևում է Ռուսաստանի ձեր փորձից, դուք ոչինչ չեք յուրացրել. Ես ձեզ խոսք եմ տալիս. Խոսքն ինչ է որ, գործել է պետք. Նրբորեն սիրեք, նրբորեն սիրեք աղջկան. Կարող եք վստահ լինել, պարոն Սպարապետ. Համայակ, ո՞նց են գործերը. Ես եմ ու երկու աղբերս. Քիրսելա ուզում, մեզ հետ գա, հիմա ո՞նց է, կնանոցը թողնում եք? Իհարկե թողնում ենք. Պապաշա, դուք որքան եք? 25 ջիվան մի մարդու նման, ես էլ նրանց պետ պապաշա ետ. Այդպես է, չէ պապաշա? Այդպես է, տղաս, այդպես է. Աբասալի, ձեր գյուղերը ո՞նց են. Մեր բոլոր ճեղեր վառեցին, մարդիկ փախան. Ելլադե, ելլադե. Ես էլ հավաքեցի 20 ժահել մարդ, 20 ահել մարդ, մեջ էլ ես, ոնց որ կանք, ձերն ենք. Լարզան, դար ես տեղ. Մատրակ էր, կուլակ Սամսոնի մոտ, Զարզանդ. Շատ ուրախ եմ. Շատ ուրախ եմ. Զանգեզուրի ամենա ուժեղ մարդն է. Երևում է. Բարեկամներ, ես պետք է ձեզ հայտնեմ ուրախալի մի լուր. Կարմիր բանակը, ճեղքելով դաշնակների ճակատը, գալիս է մեզ օգնության, մեր խնդիրն է, բոլոր միջոցներով ապահովել կարմիր զորամասերի անվտանգանցումը. Մենք պետք է գրավենք և պահենք կիրճը հսկող բոլոր բարձունքները. Այն կիրճը, որով պետք է անցնենք կարմիր զորամասերը. Դա մեր հիմնական խնդիրն է. Ավելին մենք անկարող ենք անել. Ինչպես է անկարող ենք? Ուրեմն մենք կիրճերում թաքնվենք, որ մեր գյուղերը թալանեն, հա? Ինչպես է ասով? Լրակ ընկերներ! Թշնամին ուժեղ ընկերներ! Ընկեր Հակոբյան, ամոթ է, որ պարտիզանները ծվարեն լեռներում և սպասեն օգնության. Ամոթ է զոհաբերել մարդկանց և ուժերը ցրել անմտորեն. Բայց դուք հաշվի չեք առնում տեղական պայմանները, դուք թերագնահատում եք մեր ներքին ուժերը. Ո՞վ է սա. Մեր կազմակերպիչն է դաշնակների բանակում. Ես լավ գիտեմ բանակի տրամադրությունը և կարող եմ զեկուցել, որ պարտիզանների դեմ ունեցած առաջին իսկ մարտում դաշնակների բանակը շուր կտա իր սվինները. Սիրուն տղա է. Կոպեսացուն է? Այո. Եվ կարմիր բանակը կմտնի ազատագրված Զանգեզուր. Իմ առ բան ես ասում. Ինչ ես ասում, խոսքով հեշտ է ստացվում ամեն բան, համագործով ասենց չի, անադին։ Դե,
Ինչ ես կարծում հրամանատար։ Մենք ուժ ունենք, ժողովուրդը մեզ հետ է։ Եթե բանակը ապստամբի, կարծում եմ, որ կարելի է ռիսկի դիմել։ Սամվելն իրավացի է։ Մի ռոպե, ընդունենք, որ նա իրավացի չէ։ Զորքը սվինները շուրջը տվեց և բանակն էլ չապստամբեց։ Այդ ժամանակ հենց նույն բանակը մեզ կշրջապատի և ենք բոլորս կզոհվենք այդ անմիտ ռիսկի պատճառով։ Այդ դեպքում ով է պատասխան տալու։ Դաշտ ընկերը գալիս են։ Հանգիստ ընկերներ, կարանցքով մեկ-մեկ դուրս եկեք, Մակիչ առաջինը դու։ Ոչ, չարարկել, գնացեք, լույս հանգցրեք։ Շուտ արա, սիրելիս, ես կփրկեմ Հակոբյանին, որտեղ եք հավաքվելու։ Չգիտեմ։ Մի ուշացնի, Սամվել, անցկաց, Ազնար, Ազնար, անցկաց, շուտ արա։ Ես ձեզ կուղեկցեմ, ուրիշ երկ կա։ Սատան անտանի, անցկը լծվել է քարերով։ Վախր, էրեք եստեղ բաց էր, ես ոնց է լավ։ Հայներ, տեղիչ շարժվե, իմ հետևի։ Շարժվեք։ Բոլորն այստեղ են։ Հա։ Զենքը բաժանիր։ Կվերցնես տասնհինգ մարդ, կգնաս Գորիս, բանտի մոտ պահակ կկարգես, երբ Հակոբյանին վտանգ սպառնա, իսկ ույն գործիր։ Լավ։ Իսկ դու Ազնար, կապ Վիրանուշի հետ, պետք է հայտնել Հակոբյանին, որ վաղը կգրավենք Խնձորեսկը։ Դե, գնացինք տղերք։ Կգրավենք Խնձորեսկը, Շենուարը, կմոտենանք Գորիսին։ Իհարկե մեր ծրագիրը ճիշտ է, Հակոբյանը սխալվում է։ Եմ ներկայանալու, պարոն պարոչիկ, պարտիզանական ջոկատների հրամանատար Մակիչ։ Հանգիստ, հանգիստ, պարոն պարոչիկ։ Պարոն, պարտիզաններ, թույլ տվեք, խմել, սիրելի, պարոն, Մակիչ, գենացը։ Ուրա, ուրա։ Ուրա, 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 ու
грудь солнца у чайки крыло серебрит. Луч солнца у чайки. Ձերդ բարեցնություն։ Մեր փասապուսն չի ավակեն։ Խելքդ ինչ մտավ։ Ասում են, թե կարմիրները ճեղքել են ճակատը, որին Հակոբյանը նորից լույս է ընկել։ Հետո ինչ։ Դե հայտնի բան է, հենց որ ճակատը ճեղքում էլ մենք փախեփախ ենք տալիս, ասի ճամպրուկները կապեն։ Դուրս մի՛ տուր, գնա սամավարը գցի։ Սամավարը գցել եմ։ Ձերդ բարեցնություն։ Մի բան պիտի խնդրեմ։ Ինչ։ Բաց թողեք գնամ։ Այդ ինչ նորություն է։ Մաշվում եմ կարոտից, ուզում եմ տուն գնալ, տարիքս անցնում է, նպատակ ունեմ տուն տեղ դնել։ Ում ես առնելու։ Այ հենց սրան էլ ուզում եմ առնել, նրանից լավ կնիկ դուրս կգա, տնարար ու լավ աղջիկ է, կառնեմ կտանեմ Ռեզան։ Ինչ ես ասում, Նիկիտա, 3 տարի ինձ այդ Ռուսաստանը ոտքի տակ տվիր, էստեղից ես կին առնելու։ Ռեզանում վրատ կծիծաղեն, կասեն հայ կինը բերել։ Հայը որն է, ռուսը որն է, էդ էլ խոսք է, իմ սիրտը էդ է ասում, չգիտեմ ձերը ոնց։ Հոսկուրի միլթի մազով անգաջարահով աչկի լուս, սրտում սիրթի սարունիմ, կուտիս կնբարով աչկի լուս, աջապ կեզ ինչ գետի մարի, էստեղից լավ ես տեսնում բանդիտները, դու պետք է կույր ձևանաս, բայց ամեն ինչ տեսնես, հենց որ բերեն իմաստուր։ Ես կեզանից սով աչկի լուս, а так не бывает дым, отовсюду мы бежим, а теперь я здесь сижу, а куда ж я убежу, эх, эх, Никита, грудьюна канзне, Сакопянин? Канзне, канзне, Манюта. Ты красивая, Анюта, я красивый тоже, глянь. Я возьму тебя, Анюта, увезу к тебе в Рязань. Эх, Рязань, Еркир Хайрини, Цорен Арат. Опять сын с Гандапета, аж Харицайра берец. Արկեր, ես կեզ Ռեզան կտանեմ ինձ հետ, իմ ծնդավայրը սիրուն է, սոխակները երկում են։ Հը, ոնց էր, երկը կեզ դուր եկավ։ Չէ։ Դու լավ, հիմա էլ մի ուրիշ երկը երկեմ։ Зачем же злая дуля, зонки зуры зови?
Արջ է գնում, երկ է հյուսում, ձախ է գնում հեքիաթասում, հրաշքներ կան անտառում այդ ջրահարսեր պրպրազարդ։ Այո, այդպես, ծովածոցին կաղնին կանաչ, ոսկե շղթան կաղնու վրա, գիշեր ցերեկ։ Հանգիստ, նստեք, ինչ է եղել։ Նրանք իմ ձեռքը ջարդեցին։ Հապատեսնեմ։ Դա հիչներ։ Դուք բանդ նստել եք։ Առաջին անգամն է։ Հարկավորը պիզախ լինել երիտասարդ։ Անիցվածները տանջեցին։ Այո, կարող է պատահել։ Կարծում եք նրանք զուրկ են այդ շնորքից։ Եղափոխականներն այդ մասին չեն խոսում, դա կարևոր չէ։ Չէի սպասում։ Ջարդված ձեռքի հետ այդպես չեն վարվում։ Չէի սպասում, որ ավակ ընկերը ինձ այսպես կդիմավորի։ Նստեք, դուք ինձ խանգարում եք պտածել։ Ինչի մասին էին հարցնում։ Պարտիզանների տեղաբաշխման մասին։ Ահա։ Եվ որ կիրճով են մտադիր անցնելու կարմիրները։ Այդպես։ Ձեր մասին էին հարցնում։ Ահա թե ինչ։ Դե, ինչ սովորաբար հարցնում եմ բանդում։ Ահա։ Բայց ասացիք, որ առաջին անգամ եք բանդում։ Դե բոլորն էլ գիտեն, թե ինչ են հարցնում բանդում։ Ինչու չվերցրիք գրությունը։ Գրությունը ես չեմ նկատել։ Ստում եք։ Ես բողոքում եմ։ Մի գոռացեք, վերցրեք գրությունը։ Իսկ արդալ պետք չէ։ Ինչու։ Ավակ ընկերը թող կարդա։ Ինչը, ծավում է ձեր գլուխը, տղաս։ Այո, պայտով խպեցին գլխիս։ Վատ են խպել։ Չպես թե։ Ուրուցք չեմ տեսնում։ Զուր եք կատակում, ընկեր Հակոբյան։ Իմ սրտից արյուն է կաթում։ Ասացեք, ինչ են գրում ընկերները։ Ընկերները գրում են հել կիրճով։ Չի կարող պտել, այդ կիրճը դաշնակների դերքին։ Գիտեք։ Իհարկե գիտեմ։ Ես ճիշտ ասած կատակեցի։ Մեր ընկերները գրում են, որ կարմիրները կանցնեն չոր կիրճով։ Բայց չոր կիրճում գտնում են դաշնակների հիմնական ուժերը։ Այդպես։ Հրաշալի է։ Տեսնում եմ, որ դուք իսկապես ամեն ինչից տեղյակ եք։ Գուցե դուք ասես, թե որ կիրճում են ինձ գնդակահարելու։ Ձեզ չեմ հասկանում, ընկեր Հակոբյան։ Ինչ եք վստահում։ Ում հետ ես մշակել Զանգեզուրի ապստամբության պլանը։ Մակիչի։ Նրանից առաջ։ Ինքս եմ մշակել։ Ոտքի։ Վերկաց, կնաև հայտնիր քո սպարապետին, որ դու որմելի պրովակատոր ես, ես քեզնից լավերին եմ տեսել։ Շվացք։ Սակո, Մարկովին կանչիր։ Կամաց, ձերքը ծավում է։
Ինչ ես դուրը ջարդում։ Գնդապետ Մարկով, մենք հին ծանոթներ ենք, վերջին անգամ կարծեմ մենք Բաքվում ենք հանդիպել։ Ինչ ես դուրս տալիս, ինչ է եղել։ Այն է եղել, որ ձեր տեղական աշխատողների կազմը բավականաչափ որակյալ չէ, ձեր ուղարկած Սամվելը ողորմելի և ամբորձ պրովոկատոր է։ Նոր միայն մտաբերեցի։ Ափսոս, շատ ափսոս, որ ես ձեզ չգնդակահարեցի Բաքվում։ Դա ձեզնից չէր կախված։ Ես մտածում եմ, թե պարոն գնդապետը ուր պետք է փախչի Զանգեզուրից։ Այս անգամ պարոն Հակոբյան բախտ չեք ունենա տեսնելու այդ բանը։ Գնդակահարել է պետք, անհապաղ գնդակահարել է պետք նրան։ Ում? Գնդակահարել Հակոբյանին, նա փորձված ճանապարհ է, նա ամեն ինչ հասկանում է։ Կգնդակահարեմ նրան, նրա հետ մեկտեղ կգնդակահարեմ և քեզ։ Ես կփրկեմ մեր պատիվը, ես քեզ հնարավորություն կտամ մեռնելու հանուն դաշնակցության։ Բազմաչարչար Հայաստանի խրող զավակ, անասուն։ Պարոն Սպարապետ, ձեր հետ պայծառափայլություն, աղաչում եմ ձեզ, խղճացեք ինձ, բացի նրանից ոչ ոք ոչինչ չգիտի, իսկ նրա հախից գալը դատարկ բան է, ուզում եք, ես ինքս կսպանեմ նրան։ Պարոն Սպարապետ, դուք չգիտեք, թե նա ինչ սարսափելի մարդ է։ Լավ, քեզ կստուգեմ վերջին անգամ, պարտիզանները գրավել են Խնձորեսկը, հարկավոր է նրանց համոզել, որ էլ առաջ շարժվեն, եթե դա էլ չկարողացար, աղոտ կարդա և նետվիր անդունդը, մի գուցե քեզ բարձրյալը ների, գնա։ Հետաքրքիր է, թե դա ինչ մարդ է։ Դուք եք Հայաստանի կոմունիստական կուսակցության կենտրոնական կոմիտեի անդամ Հակոբյան։ Այո։ Հետո։ Ուզում եմ ձեզ հայտնել, որ պարտիզանները գործում են իմ մշակված ծրագրով։ Հետո։ Պարտիզանների բախտը վճռված է։ Խնձորեսկը հանձնելուց հետո մենք ետ կքաշվենք առանց կռվի։ Նրանք մեր ծովակը կընկնեն և կոչենան։ Հետո։ Դուք կարող եք արհամարել ձեր կյանքը, բայց իրավունք չունեք կործանման դատապարտելու այդ թշվառներին։ Այդ երբվանից են դաշնակ պարագլուխները դարձել այդքան գթարատ։ Այդ երբվանից եք այդպես սիրահարված հայ ժողովրդին։ Շարուրի և Նախիչևանի կռիվներից հետո գուցե Ադրբեջանի և Վրաստանի դեմ մղած խայտառակ կռիվներից հետո և այն բանից հետո, երբ մատնեցիք Բաքվի 26 կոմիսարներին և Հայաստանը ստորաբար վաճառեցիք ինտերվենտներին և դեռ այդ բոլորից հետո ուզում եք ձևանալ, որպես
թշվառների փրկիչ։ Մենք պայքարում ենք հանուն մեծ Հայաստանի ծովից ծով։ Ձեր արևմտյան բարեկամների օգնությամբ դուք Հայաստանը կդարձնեք մի ողորմելի գաղութ, այլ ոչ թե մեծ Հայաստան։ Իսկ ես, Հակոբյանս, մենք ձեզ չենք թողնի, որ այդպես վարվեք։ Դու, Հակոբյան, ով ես դու, նա չի թողնի։ Ես իմ ժողովրդի հետ եմ, և Հայաստանի բախտը ինքը կվճռի, ժողովուրդը։ Մենք ձեզ հետ խոսելու բան չունենք, իսկույն և հետ հեռացեք։ Խմբապետ Սակո, դանել, գնդակը հարել։ Նիկիտա, հանձնեցիր։ Այո, հանձնեցի։ Эх, ты красивая, Анюта, я красивый тоже, глянь. Ну, когда же я, Анюта, увезу тебя в Рязань? Шутов, Шутов. Прямо Шутов. Я сказал Лурджа Марцином. Эх, Рязань, энкан лауне. Իրիկուն աղջկերքը երկում են, տղաները հարմոն են նվագում, ծաղկում է տխենին։ Դուք ով կթել գիտես? Ինչպես չէ։ Ձեր Նիկիտան կապ ունի Հակոբյանի հետ։ Ինչպես թե։ Հասկանում եք, գնդապետ, դա անժխտելի փաստ է։ Այո, Սամվելն է տեսել։ Լավ, մեր գեղը փոքրիկ է ու խաղաղ, գետը ողորկ, հանդարտ, միայն թե հողը քիչ է։ Ասում են, Ռուսաստանում Լենինը հողը բաժանում է մուժիկներին։ Հա, մերոնք ուզում են։ Սպասիր, քիչ մնաց մորանայի, գիտես, ձեր են որբանտում նստած է, ոնց էր անունը, են… Հակոբյանը… Նիկիտա… Չէ, են որ Հակոբյանի հետ է, քիչ սպասի, ես իմա… Ինչ է կամնում ձերը դբարեցնություն։ Կլխարկը ստուր։ Նիկիտա, դու քանի տարեկան ես։ 28 լրացավ, ձերդ բարեցնություն։ Այդպես, այդպես, ուրեմն որոշել ես ամուսնանալ։ Այո, ձերդ բարեցնություն։ Լավ, լավ, գնա։ Նիկիտա, Նիկիտա ջան, իմ լավ Նիկիտա, ինչ եղավ քեզ։ Ձեր են որ բանտում նստաց է, Սամվել են ասում, նա լրտես է, մատնիչ։ Նիկիտա! Ազնար! Ազնար!
Ազնար, ինչ է պատահել, անուշ, Նիկիտին սպանեցին, ով, Սամվելը, նամատնի չէ, շուտ ներսարի, Նիկիտն ասաց, որ Նիկիտը բանտում թուղթ է տալիս Հակոբյանին, Սամվելը տեսնում է, նամատնի չէ, նամատնեց Նիկիտին և նրան սպանեցին, ով սպանեց, գնդապետ Մարկովը, Նիկիտն ասաց, որ Սամվելը մատնի չէ, ու լրտես. Չէ, դա լինելու բան չէ. Դու չէ շպոտում, անուշ? Չէ, Ազնար, ես չեմ շպոտում, դա ճիշտ է. Դուրս է գալիս, որ սիրածս դավաճան է. Նա մատնի չէ. Հա. Հիմա նոր հասկացա, անուշ, պետք է Մակիչին անմիջապես զգուշացնել, Սամվելը նրան էլ կարող է մատնել, ինչպես որ Նիկիտին, ինչպես և Հակոբյանին, վազենք, անուշ, քանի դեռ շուտ է. Ինձ տարան հարցաքննելու, մի մութ գիշեր էր, աստղերը կուլ էին գնացել, անձրև էր գալիս, ես փոքվեցի ու փախա. Նրանք կրակ բացարին, գիշերին ինձ պրգեց. Ասում ես կեզ վրա կրակեցին, գիշերը պրգեց. Հա, ես նորից խոսեցի Հակոբյանի հետ. Եվ ինչ? Նրան կարող ես համոզել, իհարկե նա ավակ ընկեր է, բայց վատ է հասկանում մեր պայմանները. Դե վերջ տուր այդ խոսքերին. Մենք իսկապես որ ճիշտ ենք, Բակիչ, դու առանց մի կռվի գրավեցիր Խնձորեսկը, մենք կառնենք Շենուարը, մոտակա գյուղերը և Գորիսը կմնա պարտիզանների օղակում. Շենուարը հեշտությամբ կգրավենք. Հետախուզությունը հայտնեց, որ այնտեղ մի քանի տասնյակ զինվոր կա. Այդ տեսնում ես? Այ հենց դա է, որ ինձ դուր չի գալիս. Իսկ եթե թակարդ են լարել? Թակարդ, աջանը, թակարդա. Որ այդպես է գործիր քո Հակոբյանի ցուցումով. Ես արգելում եմ այդպես խոսել. Վախենում ես. Ես սալդատը ոնց որ տենում եմ խառնումա. Մեկ դեմա Հակոբյանին, մեկ էլ տեսար Մագիչին. Հլա մի ասա տենանք, ինչ ես անմեղ մարդկանց այդպես պխտորում. Ես ցույց կտամ, թե ինչպես պետք է մարտնջել հանուն հեղափոխության. Ես ինքս կվարեմ ջոկատը. Ջոկատը դու երբեք չես բարի, ես եմ հրամանատարը. Հանգիստ, ընկերներ. Լավ. Բանդուրշի գա, Սամվել. Այդ դեռ կտեսնենք, Մակիչ. Սամվելը ճիշտ է, գնանք տղեր. Ճիշտ է, գնանք հետևից. Պարտիզաններ, ովքեր ինձ հետ են. Գնացին, գնացին. Գնացին, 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 Եկողնով է։ Ես Սամվելն եմ, մի թե դու ինչ չես ճանաչում։ Պարոլն ասա։ Դու մորանում ես, մորանում ես, թե ում հետ գործ ունես։ Պարոլ։ Հեռուկա ձարզանդ, քանի արյուն չի թափվել։ Վախեցող չկա, գնա Մագիչից պարոլ բեր։ Էդ ում էիր ուզում սպանել Սամվել։ Ազնար, դու որտեղից ես գալիս, անուշ? Նիկիտին իրիկունը սպանեցին. Սպանեցին? Ով? Դու! Հակոբյանը ճիշտ ասաց. Դուս պիտի գնանք Կիրճ։ Ես որոշեցի թողնել Խնձորեսկը։ Բաղուց էր պետք։ Ճիշտ է, ճիշտ է։
Ինչ է պատահել։ Ես պարոլ հարցրի, սա կրակեց։ Ինչպես է կրակեց։ Ում վրա ես կրակել։ Սամվելին սպանեց։ Սամվելին սպանեց։ Դու սպանեցիր Սամվելին։ Այո։ Սամվելը մատնի չէ։ Անմիջապես դեպի Լեռնանցք։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Մի խոսքուրի միլթի մազով, անգաջարավով աչկի լուս, սրդում ասին թի սարունիմ, կուտիսկն բարով աչկի լուս, աջապ կեզ ինչ կետի մարի, կենում ես խրով աչկի լուս. Հակոբյանի տարան։ Գնացի։ Նշան բռնել։ Հավաճանի վրա։ Կրակ։ Պարոն Սպարապետ, զեկուցում եմ, որ պարտիզանները վրա տվին և բարձրին Հակոբյանին։ Ինչ, ինչ ասացիր, այդ ինչ արինք։ Պարոն Սպարապետ, ինչ Սպարապետ, գնդակահարել պահակախումբը պետի հետ մեկտեղ։ Ի կատարյացված, պահակախմբին և պետին պարտիզանները ոչնչացրի։ Ես սերճուղը մոխիլ կդարձնեմ և մեղկը քո վրա կընկնի։ Մեր գեղը արդեն վառեցիր, մեղկով էլ մի վախեցնի։ Եվ ինչ է ուզում քո տղան։ Հաստատ չգիտեմ, մենակ ասեմ, որ ձեր մահն ուզում։ Ինչ! Մի տաքնա խմբը պետ, շատ լավ պարավ, շուտով դու քո որդու հետ կխոսես, տարեք դրան։ Գնա, գնա, գնա։ Հարկավոր է հավաքել պարտիզանների հարազատներին, մենք նրանց մեր առջևից կտանենք։ Կկրակեն, նրանք բարեկամու հարազատ չեն ճանաչում։ Հայրերի ու մայրերի վրա չեն կրակի, ես համոզված եմ, հրամայիր հավաքեն ժողովրդին։ Yaman göz yaxşı dəydi, vəsli yarən, Visalım mühtadı hicrana döndü, gələm qurbanı. Pərişan tirə bəxti aşıfə hələ, yaman göz aydadı bildək, yar həz. Spasi! Dəqərum!
Կոմայրը։ Տեսա։ Իմ կինը։ Հայրս։ Քիրչա, իշեմ բերոց գալա։ Նահանջել է պետ։ Բեր, բեր գացեք։ Գնացիկ։ Կանգնիր։ Ոչես սնդել։ Հաղթել դիրքերից նշանակում է բացել քիրչը եւ ոչնչացնել կարմիր բանակը։ Հասկացար։ Ագիչ։ Եղերում։ Ես կրակել։ Կրակիր, Մակիչ, կրակիր, որդիս։ Չէ կրակել։ Նրանք բոլոր ինքը կոտոր են։ Մակիչ, հավաքիր 100 մարդ։ Կանգնեք պատանդների ու դաշնակների միջև, հաղորդիր։ Պատանդների եւ դաշնակների միջև։ Պատանդների եւ դաշնակների միջև։ Սա Հակոբյանն է։ Հետևիր Հակոբյանին։ Բայց նա անզեն է։ Անզենն ավելի վտանգավոր է հարյուրավոր զինվածներից։ Նրան վաղուց եմ ճանաչում։ Խմբապետ Սակո, երաշխավորեք, որ պարտիզաններին անվնաս տուն կթողնեք եւ մենք անձնվենք։ Ձեր կարծիքը գնդապետ։ Չեմ հավատում նրան։ Երաշխավորեք, հետո կմտածենք։ Երաշխավորում եմ։ Եկեք։ Խմբապետ Սակո, զգուշացնում եմ ձեզ։
չէ մեծ կարնալ, ջերերը թոր երկել ասում, երկում են հողը մեծ կարնալ, ջերերը թոր երկել ասում, երկում են հողը մեծ կարնալ. Կնաս գուշացուրու մակիչին։ Մենք ինգ ռոպե էլ չենք դիմանա, իսկ մակիչը դժվար թե հետքան շուտ գա։ Ոնց անենք, հա? Մայրիկ, սիրելի ես։ Դաշտակները գալիս են։ Կնացինք! Իմացա ինչ պիտի հանեմ, բարի եղանակ երկեք, բարի եղանակ երկեք, լսեք հրամանը, տարի հրամանը, բարի եղանակ երկեք. Tari di tari di tari di diram tari di tari di tari di diram tarara di tari di diram tara di tari di tari di diram tarara di tari di diram tara di tari di tari di diram tarara di tari di diram tara di tari di tari di diram tarara di tari di diram tara di tari di tari di diram Gatik Mirar menna. Armin! Hayri! Apres Armin! Gel Armin, gel! Can Ermen, gel! Can Ermen, can! Can Ermen, can! Can Ermen, gel! Gel! Spasi! Top bari ver Ermen'e! Ապրես, Արմեն, ապրես! Thank you.
թե որ ներքև գնամ, մերոնց վրա եմ կրակելու, թե որ վերև գնամ, էլի պտի մերոնց վրա կրակեն, ոնց հանել։ Գերագոտը, Կարմիր բանակը շատ է ուշան։ Այո։ Արմեն, հարկավոր է հասնել մերոնց և պարզել պատճառը։ Լավ, ընկեր Հակոբյան։ Ասա նրանց, որ քիչ մարդ է մնացել, երկար չենք կարող դիմանալ։ Շատ լավ, ընկեր Հակոբյան։ Դե, զգուշ մնա Արմեն։ Բարով վերադառնաս, Արմեն։ Տեր Աստված, ինչ կռիվ է գնում։ Երևում է, որ դու սովոր չես, իսկ ես ռուս-թուրքական կռվում։ Աղջիկս է ընտեղ, հասկանում ես, աղջիկս։ Տեր Աստված, հրկիր իմ ազնարին։ Հայրիկ! Մի գլուխ քո մասին էի մտածում։ Պարկ ասսո, եկար։ Մեզ նեղն են լծել, օգնեցեք, ուր որ է, մերոնք կհասնեք։ Ետ ինչ ասում, է? Պետքա օգնել։ Հիմա հասկացա։ Հավթար սատանա, է դուր ես գնում, դուն արիր! Ձեր քաշի, ինչ է կպել? Գնացինք! Գերագույն իշխանության և մեծ պարապետի անունից, ինչպես և մեր որոշումով, վճռված է և հրամայված Արմեն Տիգրանյանին, Մկրտիչ Կարապետյանին և մյուս սրիկաներին գնդակահարել։ Իսկ հիմա կեզ հետ կխոսենք։ Դե իմ է ինչ-որ գիտես պատմի։ Ուր էին ուղարգել Խոստովանի։ Ինչ էիր հայտնելու Կարմիրներին։ Չես ուզում խոսել։ Դե որ այդպես է հիմի պարկ կգաս, բարի շուտ։ Դե երկի, որ ես էլ պարեմ։ Հա։
Ես ձեր քեմորդու պարգաս, կեզ եղանակ է պետք, լամ, պարի, պարի, լամ, պարի, ենտեղ պար կգա. Ես հետ միասին, սակո! Հելսավաններով մշուշի ծածկույթի տակ դա հանճարեղ միտք է, պարոն Սպարապետ։ Դա Սպարապետի համար սովորական միտք է։ Մակիչ։ Մակիչ։ Անհանգիստ եմ, Արմենն ուշացավ։ Ես էլ եմ անհանգիստ։ Ես անպայման կգամ եստեմ, ես գետում, այ, եստես ձգներ կամ։ Բզում, ոչ լսում եմ, ոչ էլ աչկլ ճոգումա։ Չէ, ոնց որ տեսնում եմ ճոգումա։ Thank you.
Կրակ! Համպուշտը վերջացավ! Շուխ Գրոհի առաջ երեքա ջերդու կայկազուն երկում է շուչ մեծ գարնան ջերերը թորդ երկեն ասում երկում են գովք մեծ գարնան ջերերը թորդ երկեն ասում Երկում են գովք մեծ գարնամ Երեքա ջերդու կայկազուր Որ մի սաղկի մեր հողային Չենչվի գայլի ող մականգուր Որ մի սաղկի մեր հողային Չենչվի գայլի ող մականգուր Կարմիր բանակը Ներոնք եկան Ուրա Սրեք հրամանադարությունը գնդապետ Չէ, դուք ինքներդ ղեկավարեք մարտը Ես էլ եմ շտապում Ինչպես եք հանդգնում Մոր մեկ սպարապետ Որ խոսում եք ռուսական բանակի գնդապետի հետ Ես ես հրամայում եմ, հրամայում եմ Ես թքել եմ Ակիչ, դաշնակներին ջարժախեցինք, հաղջում են, Կարմիր բանակը եկավ. Շնորհակալ եմ, ժամանակին հասակ. Ռուսպանները ինձնից երես թեքեցի։ Ձեզանից երես թեքեց ձեր ժողովուրդը, պարոն սպարապետ։ Նստեք։ Դու կմնաս այստեղ։ Լսում եմ։ Մանուկյանի հետ կապը պահպանես։ Լսում եմ։ Կհետևես նրանց յուրաքանչյուր քայլին։ Լսում եմ։ Տեղեկություն կհաղորդես ինձ, կհայտնեմ թե որտեղ։ Լսում եմ, պարոն սպարապետ։ Պետք է շտապել։